հեքիաթագեղ Բաղդադում խալիֆաների գոհարակուր գահի վրա նստել էր մի երիտասարդ խալիֆա։ Թող երեք անգամ օրհնված լինի նրա մոռացված անունը։ Հարուն Ալ-Ռաշիդի հաղթական սուրը, որի շողքից դողում էին ժողովուրդները Տավրոսյան լեռներից մինչև մսրադարպասները, նա ձեռք չառավ։ Ազատ թողեց իշխանության սանձերը և հայտարարեց բոլոր հպատակներին. «Թող ապրի ամեն մարդ, ինչպես ուզում է, միայն թե թողնի, որ ուրիշն էլ ապրի»։ Եվ հավաքեց իր ոսկեղեն քյոշքում պետության մեջ ապրող ընտիր երկիչներին և նվագածուներին։ «Թող երգեն և նվագեն, և հեքիաթներ հյուսեն», ասաց նա։ Եվ խալիֆան գիշեր ու ցերեկ լսում էր երկիչներին, և նրա հոգին երազի թևերով սավառնում էր շքեղ հեքիաթների մեջ։ Իր ժողովուրդը ապրում էր գոհ և բախտավոր, աշխատում էր և օրհնում թագավորի կյանքը։ Եվ բուրումնավետ տարիները արշալույսների պես ոսկևառվելով սահում էին Բաղդադի վրայից։ Եվ մի օր հևասպար ներս ընկավ սահմանապահ իշխանի մոտից մի սուր հանդակ և գուշեց։ «Մեծ արքա», թշնամին ներս խուժեց հարավից և գրավեց քո պետության մի ամբողջ նահանգ, լռություն տիրեց։ «Նրանք չեն կարող գրավել իմ պետության մի բուրհող անգամ», հանգիստ պատասխանեց խալիֆան։ «Շարունակեցեք նվագել»։ Եվ դիմեց նա երաժիշներին։ Մի քանի օրից հետո եկավ նորից մի գուժաբեր։ «Մեծ խալիֆա», թշնամին արշավեց հյուսիսից և տիրեց մի ամբողջ նահանգ։ «Սուտ ես ասում», որոտաց խալիֆան։ «Ոչ ոք չի կարող ոտ կոխել իմ պետության սահմանները, նվագեցեք ավելի եռանդագին»։ Եվ նվագում էին երաժիշները, և հյուսում էին զմրուխտյա հեքիաթներ, և խալիֆայի հոգին երազի թևերով սավառնում էր դյութիչ հեքիաթների մեջ։ Մի քանի օրից հետո եկավ նորից մի գուշկան։ «Տեր արքա», արևելքից մի իշխան եկավ ահագին բանակով և գրավեց մի քանի նահանգ։ «Նա պատերազմ է հայտարարել քո պետության դեմ և հաղթանակով արշավում է Բաղդադի վրա»։ Իջավ խորին լռություն։ Նախարարները խոժոր կանգնած սպասում էին մարտական հրամանի։ Դուրսը քյոշքի պարիսպների տակ աղմկում էր ամբոխը և պատերազմ պահանջում։ Մինչդեռ անհողդող հանգստությամբ ասաց խալիֆան. «Նվագեցեք, մի դադարեք. երբ դուք դադարեք, այն ժամանակ է, որ կնվաճվի իմ պետությունը. Նվագեցեք ձեր մարգարտահյուս երգերը. երբ լսում եմ մի չքնաղ երգ, իմ պետության սահմանները լայնանում են, մեծանում են և փռվում տիրում անեզր հեռուները, մինչև աշխարհի ծայրերը, և ոչ ոք չի կարող մտնել իմ հզոր պետության անբավ անառիկ սահմանները. Նվագեցեք, հավերժ նվագեցեք»։ Իսկ հաջորդ օրը Աբստամբ Բաղդադը գահընկեց Արաբ խալիֆային և փոխարեն գահ նստեցրեց նրա եղբորը, որը արյունով և հաղթանակներով ծածկեց պետության սահմանները։ Սակայն հավերժ օրհնած լինի անհաղթ խալիֆայի մոռացված անունը։